Դուք երեկվանից փակ եք պահում Բաղրամյան պողոտան, ձեր գլխավոր պահանջի մասին խոսենք։ Գլխավոր պահանջի մասին մենք երեկվանից ճանապարհ ենք փակում, պահանջում ենք, որ Սանամյան կներեք, Աբազյանի վերադարձի, բայց քանի որ դա անհնար է, ու պահանջում ենք նորանշանակ տնօրենին, որ գա պայմանավորվի մեզ հետ, ինչ խոստումներ կտա, կշարունակի Աբազյանի գործը Աբազյանի նման։ Ինչպես է պարզաբանում, որ չի գալիս։ Դե երեկվանից, եթե մենք երեկվանից ճանապարհ ենք փակել, ինքը չի բարեհաճել ժամանել, ես չեմ պատկերացնում իր մտածողությունը կամ իր վերաբերմունքը ժողովրդի հանդեպ։ Եթե ինքը ժողովրդի ծոցից ծնված մարդ ելներ, իմաստ է կլներ։ Կամ երեկ կգար մեզի կասեր, ժողովուրդ ջան, մեղք է, գնացեք, օր կնշանակենք, 2 օրա, 3 օրա այս գործին կծանոթանամ, կկանչեմ, կգաք ամեն ինչ կբացատրեմ, կասեմ։ Բայց քանի որ երեկվանից մենք արդեն սուտկայից ավել ստե կանգնած ենք, գյանք չեն ընդառաջում մեզ, ես չգիտեմ, էլ ումը դիմենք։ Դուք նաև պահանջ ունեք Նիկոլ Փաշինյանից, ով վաղը մեկնում է Անկարա Էրդողանի հետ հանդիպելու։ Ձեր պահանջը ո՞րն է Նիկոլ Փաշինյանի։ Պահանջն է, որ ինքը այնտեղ ներկայացնի գերիների վերադարձը Էրդողանին, որ իա փոքր աղբորը մի չափ ալախտա, ասի ինչ ես անում, ինչքան որ պահել ես տար հետու։ Ադրբեջանի դաժե գերի էլ չեն եղել, մարդասպանության հոդվածով Հայաստանում նստած են եղել, դրեցին, տվեցին, հետ տվեցին, գնացին։ Իսկ Ադրբեջանը այսօր պահում է մեր գերիներին, ա պահում, անհետ կորածներին էլ թիվը ես չեմ կարող ասի ինչքան է, երևի 200-ից ավել են, ու ասում է ինձ մոտ չեն։ Ինքը ասում է, Նիկոլ ասում է, ես ինքը երդվացել է։ Ինքը շատ բան կարա երդվա։ Ինքը կարա ասի, օրս արև, Երևանը Երևան է։ Դու պիտի հավատաս։ Չգիտեմ ինչ ասեմ։ Դե ղեկավարը պիտի ձիգ լնի, ճկուն լնի, խորամանկ լնի։ Դրանք ոնց են այդքան ինչա ասում Երևանը Ադրբեջան, ինքը այնքան խորամանկ։ Թո ինքն էլ ասում Բաքուն էլ հայկական է, Բաքուրակերտն է մեր։ Ամենտեղ թող շոշափեն, ամենտեղ թող շոշափեն, մեր դիվանագետները թող աշխատեն։ Ի՞նչն է պատճառը, ո՞վ է արգելում իրանց։ Իսկ ինչի իրանց դիվանագետները կարան ամբողջ աշխարհին ապացուցեն, որ Սևանն ու Երևանը իրանցն ա եղել, պապական իրանց արևմտյան Ադրբեջանն ա։ Բայց մենք չենք կարող ապացուցենք, որ Ղարաբաղը, Նախիջևանը, Արևմտյան Հայաստանը մերն ա եղել, որ ում ձեռով հանձնվել ա թուրքերին, մեր թշնամիներին։ Այսօր ասում ա խաղաղության պայմանագիր, ինչ խաղաղություն, թուրքի հետ կյանքում խաղաղություն չի լինի, մոռանան, թող էդի լրիվ մոռանան։ Ինքը իա սերունդին սրում ա, մանկապարտեզից սովորեցնում ա հայերը մեր թշնամիներն են, իսկ մենք էլ ասենք ադրբեջանցիք թուրքերը մեր ախպերն են, չի լինի։ Երկու կողմանի պիտի լինի այդ ամեն ինչը։ Այսօր առավոտյան քաշքշուկ է եղել ոստիկանների հետ, ի՞նչն է եղել պատճառը։ Էդի մեր հետ չի եղել, որ գնացել են ժողովրդի կեսը գնացել են հերացի փակելու, այնտեղ են ինչ-որ քաշքշուկ եղել, չեմ կարող ասել, որովհետև ես այնտեղ չեմ եղել, բայց այդտեղ դες բան չի եղել։ Ձեր որդին 44-օրյա պատերազմի ժամանակ է անհետ կորել։ Այո, իմ որդին 44-օրյա պատերազմին մոբով, պավեսկով գնաց խիմիկների հետ, Էջմիածնի պոլկի խիմիկների հետ, տարան նվեր տվեցին թուրքերին, գցեցին շրջափակման մեջ, որը ով հասցրեց փախավ, 7 հոգի զոհվան, մնացածն էլ անհետ կորած են։ 5 տարի է ոչ մի տեղեկություն չունեք։ Չէ, ոչ մի տեղեկություն չունենք, բայց վիդեոներ ունենք, որ ոնց են գերվարվել, տենող ա եղել, որ տարել են։ Այդե Ալիևն ասում է, երդվացել է, օրս արև իմ մոտը չեն։ Ինքն էլ հավատում է։ Ինչ չգիտեմ, որքանով ա ճիշտ որ։ Բա որ ինք ամոթ չեն, ուր են մեր երեխեքը։ Որքան եք պահանջում փակ պահել Բաղրամյան պողոտան։ Ինչքան պետք է լինի կփակենք։ Կարող է 2 սուտկա, 3 սուտկա, էլ ինչքան պետք է, մինչև չգա տնօրենը հանդիպի մեզ հետ։